Անդացել ենք իրար հետ երկրորդ կուրսում, ինքը կուրսանտեր, ես ուսանող, ավարտելուց հետո միանգամից ամուսնացել ենք։ Շատ երջանիկ ենք, ինքը իդեալական հայր էր, իդեալական ամուսին, ամեն ինչ անում էր ընտանիքի համար նվիրված։ Ուզում ենք ցոլխի, այսքան երջանիկ մարդիկ լինում են, ինչ պետք է լինի, որ մեր ընտանիքը քանդվի, փաստորեն իրա մահն էր։ Ցոլակ դեռ մանկուց երազում էր օդաչու դառնալ, ապրում էր, շնչում էր ավիացիայով, իր կյանքն էր անհամբեր սպասում էր, երբ լույսը բացվելու գնա աշխատանքի։ Երեկոյան զանգեցին, կանչեցին աշխատանքի, մենք երեք ամս եկան երեխա ունենք, ինքը շատ հանգիստ երեխա, այդ օրը լացում էր, չէին կարում հանգստացնեին, գրկեց երեխուն, ասեց Լարկա ջան, մի լացի պապային, մի շամա մնացի, գնում եմ, հանգստացավ երեխեն, քնեց ու գնաց։ Արդեն առավոտյան զանգում էինք, էլ չէին պատասխանում, ընկերները ասացին, որ այնտեղ որտեղ ցոլոն է գտնվում ու կապ չկա, որ կա կզանգի ձեզ։ Հետո հաջորդ օրը արդեն ասացին, որ էլ ցոլոն չկա։ Երբ որ մենք շատ փոքր էինք, մեր հայրը արտագնա աշխատանքների էր գնում Ռուսաստան, ու ամեն անգամ, երբ որ երկնքում տեսնում ենք սամալյոտ, մենք մտածում ենք, որ հեսա պապան տուն ա գալու։ Մի տարի եղավ նենց, որ պապան տուն գալուց բերեց սամալյոտների մասին գիրք։ Իմ կողմից ճիշտ է շատ աննկատ մնաց, բայց ոչ իրա կողմից։ Ինքը սկսեց այդ գրքով, որ իրա օրը այդ գիրքն էր, էլի։ Երևի արդեն դպրոցական տարիներից սկսված իրա սերը, ուշքը, միտքը, ամեն ինչը եղել է արդեն դեպի երկինքը, դեպի սամալյոտները, դեպի թռչելը, ու ինքը իր երևի ամբողջ կյանքը իրա դեմ մի նպատակ է դրել, դա թռչելն է, ինքը իրա նպատակին վերջը հասավ։ Մեր որ տղա ունենամ, տղես էլ այմ նման վայանի դառնալու, հոյս ես լավ տղա չի, որ չծառայի, ասում է իմ տղեն չի ծառայի, ասում է, հոյս ես լավ տղա չի, որ չծառայի։ Պատերազմի սկսվելու օրը իմանալուց հետո ընդամենը զանգեցի աղբորս, ասացի, ցոլ ինչ որ լսում եմ ճիշտ է, բահա, ու էլ ոչի բան չեմ արել, ու երբ որ մենք իրա հետ խոսում էինք, ինքը պարզապես միշտ ասում էր, ես գնում եմ, վիրավորներ եմ բերում, ամեն ինչ լավ է, սենց։ Երբեք չես զգում, էլի, որ ինքը գիտես ինչ կա վախեցած է, բան է, սա ինչ որ չգիտեմ ինչ։ Վախ ընդհանրապես չունեցա, ինքը ընկերները ասում են, որ տես նստած սպասել են առաջադրանքի, ասել ախ այնտեղ կռիվա, մենք ոնց ենք ստեղ հանգիստ նստած, ինչ անենք, հայրենիքի համար ինքը շատ հայրենասեր էր։ Մարտական խաչի մեդալ է ճնորվ է իրաց, գնում էր, ինքը գիտեր ինչի համար էր գնում, ասում էր պետք է հաղթենք կամ վերջը լինի, այս կռիվը պետք է վերջը լինի, ու գնաց, ինքը գիտեր ուր էր գնում, ինքը նախորդ բանալի թողել էր տանը, ինքը ոնց որ ինձ հաջողություն ասել, այդ վերջին մի տարին ինչ անում էինք, ոնց որ մի բանի վերջը լինի, թե կուս ծնուն, տարողություն, երեխեն նոր էր ծնվել, նենցինք, ոնց որ վերջին անգամ լինի այդ ձև։ Շատ երջանիկ էինք, շատ, ամեն ինչ իդեալական էր, մտածում էի իր կարա է սենց բան լինի հեքիաթի պես, ու վերջն էր, որ այդ լավ հուշերը միշտ էլ մնա իմ մեջ։